Հիսա պաշտպանության կենտրոնում հանդիպում մեկնարկում է բկմայի ֆուտբոլիստներն են սկսում դաշտի կենտրոնից եւ ահա թե ովքեր են խաղալու կենտրոնում հենց տանտերերի համար 7 Դանիել Աղբալյան եւ համար 30 Արթուր Գրիգորյան Ուրբանոն, ինչը հետաքրքիր զույգ կարող է դառնալ գրողների բազմակողմանի զարգացման համար։ Ալավերդյան կորսում է գնդակ, Ալավերդյանը փոխանցումը չանցավ անմիջապես, կորցնում է գնդակը Մենսան, վտանգավոր կողին ինել Շահոյանը բացում է հանդիպման հաշիվը, խլեց գնդակը բկմայի ֆուտբոլիստը եւ միանգամից կախեց գնդակը դարպասապայի վրայով, ինչպիսի կոպիտ սխալ Ալան Մենսայի կողմից ֆուտբոլիստով, հաջող է սկսել ընթացիկ առաջնությունը դառնալով 2 գոլի հեղինակ, պարզ իրավիճակում նվեր է մատուցում Շահոյանին, որը անմիջապես օգտվում է այդ նվերից, հանդիպման մեկնարկը, որը որևիցե գոլային պահերով առաջ չէր, միանգամից վերածվում է գոլի արդեն հանդիպման 8-րդ րոպեին, Շահոյանի ակտիվությունը եւ նա 4 գոլն է խփում ընթացիկ առաջնությունում, հավասարվելով Ռմբարկու Խլյոբասին, Ուրարտուի հարձակվողին։ Ահա եւ տեսնենք գոլի կրկնապատկերը վերջապես փոխանցում հետ։ Մենսան անհաջող է հետ փոխանցում կատարում, սա կարելի է ենթադրել, որ հետ փոխանցում էր նրա կողմից, բայց անչափ անհաջող եւ Շահոյանը Դայլեր հաշվարկել, որ կարող է պաշտպանը ոչ միայն տեղում կորցնել գնդակ, այլ նաև հետ փոխանցում անհաջող կատարել, ինչն է հետաքրքիր, որ Ռաֆայել Նազարյանի թիմը դեռ երբևէ չի հաղթել Ալաշկերտին պաշտոնական խաղերում։ Հարված, գնդակն արդարում է դեպի Ուրբանոն եւ շեղի հարվածում Ալաշկերտի հնարավորություն դառնալ։ Մենսան գնացել է իր սխալը ուղղելու, այստեղ են նաև Կարապետյանը եւ Տարոն Ոսկանյանը, այլ խաղացողները նույնպես սպասում են փոխանցմանը եւ գոլ! Տարոն Ոսկանյանը դառնում է գոլ հեղինակ, իսկ մրցավարային չեղարկում է խաղից դուրս վիճակի պատճառով, հետաքրքիր է տեսնել կրկնապատկերը արդյոք խաղից դուրս վիճակում էր, հիմա Ալբերտ Խաչմյանը ծափարում է եզրային մրցավարին, հետաքրքիր է որ փոխանցումը Ոսկանյանին հասավ այն կետում, երբ արդեն վայրեջքեր կատարում, ոտքով արված կատարեց հայաստանի հավաքականի ֆուտբոլիստը, ինչու է դա հետաքրքիր, որ մտավ եւ կրկնապատկերը կարծես թե կար խաղից դուրս վիճակ, եւ այստեղից իհարկե Եդիգարյանը կարող է հանգիստ գոլ խփել, նույնիսկ պատի հետեւը ֆուտբոլիստ կա դեմս Արթուր Գրիգորյանի, ով պարկել է որպեսզի ցածրից հարված չհետևի, Եդիգարյան հարվածում է եւ գոլ! Շքեղ հարված էր Արտակ Եդիգարյանի կողմից, ով եթե ոչ նա կարող է տուգանային հարվածով գոլ խփել Հայաստանի առաջնությունում։ Անչափ գեղեցիկ հարված, դարպասապահը նույնիսկ ցածր չկատարեց, այդքան լավն էր հարված իր կարիերայի 450-րդ խաղում Արտակ Եդիգարյանը այսպիսի շքեղ գոլ է խփում, 140-րդ խաղը Ալաշկերտի կազմում եւ այսպիսի գոլ։ Շատ որոշ ֆուտբոլիստներ հանգիստ են ընդունում, դեմս տեսեք մրցավարը եւ եւս մեկ անգամ վայելեն Եդիգարյանի շքեղ գոլը։ Ինչպիսի վարպետություն, ինչպիսի հարված, նա նույնպես հանգիստ է ընդունում, պատկերացրեք Հայաստանի առաջնությունում այլ ֆուտբոլիստ ուգանայինից գոլ խփելու դեպքում ինչպիսի ժողովրդական ավելի մարամասը կհասկանանք քիչ հետո, նշենք որ երկրորդ կեսը մեկնարկեց եւ խաղը վերսկսում են արդեն Ալաշկերտի խաղացողները։ Սպասումով, այնուհետեւ երբ կորցնում են գնդակը, պետք է արդեն մոտ 30-40 մետր հաղթարեն հետ նահանջեն եւ այդպես անընդհատ։ Գրոմի Ալաշկերտի Եդիգարյան ուղարկում է ձախ, Խամես ուղարկում է Տուգանային հրապարակ եւ 2-1 Դիասը փոխարինման մտնելուց 7 րոպե անց անմիջապես գոլի հեղինակ է դառնում։ Վերջապես աշխատեց Ալաշկերտի բացից փոխանցման տակտիկան եւ Վլադիմիր Դիասը օթային պայքարում հաղթեց, եթե չեմ սխալվում, Ալբերտ Խաչմյանին գլխի արվածով գրավեց դարպասը։ Տեսնենք թե ինչպես ստեղծվեց այս գրոհը։ Ճիշտ ժամանակին փոխանցում Եդիգարյանի կողմից դեպի ձախ, Խամես ուղարկում է Տուգանային հրապարակ, բայց կարծես թե սա ավելի շուտ ինքնագոլ էր Խաչմյանի կողմից, քան Խամեսի արվածը։ Ամենայն դեպս այս կրկնապատկերը այդպեսին թված, արձագանքին հետևենք մարզիչների Ալաշկերտի գոլին։
Եվ եւս մեկ անգամ կգնա պատկերը, հիմա Խամեսը փոխանցում կկատարի Տուգանային հրապարակ եւ ոչ, կարծես թե այստեղից հարված կկատարի, թե կփորձի փոխանցումով հարվածային դիք դուրս բերել իր թիմակիցներին, հարվածը կատարում եւ գոլ! Ժիրայ Շահոյանը դուբլի հեղինակ է դառնում, այս անգամ արդեն Տուգանային հարվածով գրավելով դարպասը։ Ինչպես քանդվեց պատը Ալաշկերտի կազմած։ Եվ տեսեք, հայացքն ընդել էր փոխանցում կատարել ուղղությամբ, բայց անակնկալի է բերում Չանչարևիչին։ Ինչ էր ասել նրան Արտակ Եդիգարյանը, որ Շահոյանը որոշեց այսպիսի հարված կատարել եւ Չանչարևիչը տարօրինակ գործողություն կատարեց, ձեռքերը չպարզեց գնդակին հասնելու համար եւ Շահոյանի գոլը դրանից էլ ավելի փոխանցումը թույլ էր եւ չհասավ։ Խաչումյանը աջ փոխանցում կատարելիս բերեց գնդակի կորստի վտանգավոր կարող է լինել հարված դարպասին, ինչպիսի հնարավորություն էր, Վարդյան շահեց, հետո նոր փոխանցում կատարեց առաջ, պարզ իրավիճակում սխալվում է այս անգամ Բորիսը եւ Ազիզյան շատ լավ ուղարկում է Տարախչյանին եւ Գևորգ Տարախչյանը չի կարողանում գրավել դարպասը, Տարոն Ոսկանյանն է փրկում Ալաշկերտին, թվում է թե մի փոքր անհաջող մշակեց վիճակագրական տեսանկյունից, դա այդքան էլ տպավորիչ ճարցուկ չէր, իսկ այն որ Ալաշկերտը իր պատմության լավագույն մեկնարկն է գրանցել մեկնակային 4 տուրերի հաշվարկում, արդեն իսկ տպավորիչ է։ Տուգանային Կոելյարն իրաստու փոխանցում, վտանգավոր է գոլ, Տիագո Գալվաո գլխի արմածով հանդիպան 86-րդ րոպեին կրկին առաջ է մղում Ալաշկերտին, նորից աշխատում է ստանդարտ իրավիճակը եւ նորից գոլի հեղինակին դառնում գլխի հարվածով, տեսնենք կրկնապատկերը, Կոելյարը նորից օգտական գործողություն է կատարում փոխարինման մտնելուց հետո, այս անգամ արդեն ասիստի տեսքով, Կարեն Բարսեղյանի էմոցիոնալ արձագանքը, նրա թիմը ամեն անգամ ծանր իրավիճակում հայտնվելուց հետո կարողանում է փրկվել, ով է հսկում այստեղ Գալվաոին դժվար է հասկանալ, դա հստակ կարելի է գրանցել միայն միջև փոխանցումը, ով այդ պայն հսկում էր Գալվաոին, ընդհակառակը բավականին բարձր է 29-ն, այսօրվա խաղում կարծում եմ այդ ցուցանիշը բարելավվելու է երկու թիմերի կողմից, հիմա շանս կա ավելի խոշոր դարձնելու Աշիվը եւ Վլադիմիր Դիասը 4-րդ գնդակն է ուղարկում, Բկմայի դարպասը տանտերերի պաշտպանությունը պարզապես քանդվեց վերջին րոպեների ընթացքում եւ Դիասը գրեթե հաղթանակ է պարգևում իր թիմին, չտապենք ասել վերջնական հաղթանակ, բայց 89-րդ րոպեի դրությամբ 4-2 դարձնելով Հաշիվը ասել մրցավար, ահա եւ իմ խտրած կրկնապատկերը կարծես թե գոլային փոխանցումը կատարեց Կոելյարը, 2 ասիստ փոխարինման մտնելուց հետո, պատկերացրեք այս ֆուտբոլիստի փայլուն արդյունավետ, ահա գոլի եւս մեկ կրկնապատկեր, ինչպիսի պարզ իրավիճակում թույլ տվեցին հարվածային դիրք դուրս գալ Դիասի, Խաչումյանը նրա հետևից չհասավ, իսկ Էրիկ Սիմոնյանը, եթե անգամ Արարատին հաղթեն, պետք է դառնան գերխոշոր հաշվով, որպեսզի մրցաշարունակում շրջանցեն Ալաշկերտին, հանդիպման ավարտն է ազդարարում մրցավար Մանուկյանը, Ալաշկերտը Ավան Ակադեմիայում 4-2 հաշվով հաղթանակի հասնում Բկմայի նկատմամբ։